Արաչարկում եմ դուրս գալ лоզունգային քաղաքականությունից, հրաժարվել պայքարի իմիտացիայից, երկխոսել Բաքվի հետ։ Սամվել Բաբայան։ Արցախի ախն նախկին քարտուղար Սամվել Բաբայանը հայտարարություն է տարածել. Արցախում ամենաօկտագորցված բառը պայքարն է։ Պայքարի տարբեր մտեցումներ են առաջարկվում։ Ես առաջարկում եմ դուրս գալ лоզունգային քաղաքականությունից, հրաժարվել պայքարի իմիտացիայից և տեղափոխվել գործնական դաշտ որպես խորհրդարանական երկրորդ ուժի ռեկовач, մասնավորապես առաջարկում եմ հետևյալ գործնական եւ իրավական հայելերը. Ստեփանակերտ Բաքու երկխոսությամբ ստեղծել փոխվստահության մթնոլորտ, դիմել ՄԱԿ-ին Արցախում ապահովելու միջազգային օրեն երաշխավորված խաղաղապահ մանդատ, դիմել ՄԱԿ-ին վերանայելու Ադրբեջանի անթամակցությունը այն տարածքով, որով ընդունվել է ՄԱԿ-ի Դիմել Ռուսաստանի Դաշնությունը, որպես ԽՍՀՄ-ի իրավահաջորդի հանգուցալուծելու Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը, նաև Սամվել Բաբայանը հայտարարել է, որ պատասխանատվությանը ենթարկելու բոլորին, երբ պաշտոն զբաղեցնի Արցախում, իմ Արցախը գալը ヴォрноց է բարձրացրել, թե եկել է Արցախը հանձնի Ադրբեջանի, իսկ նախին եւ ներքա ռեկավարացիանը որպես ռազմական հանցագործ Բաքվին Այս մասին Facebook-յան իդեջում գրել է Արցախի հանրապետության ՊԲ-նախկին հրամանատար անվտանգության խորհրդին նախկին քարտուղար Սամվել Բաբայանը, նշելով, որ Արցախում ինքը հայտնվել է, քանի որ ընտանիքի հետ միասին գրանցված է եւ ապրում է Արցախում, իսկ թե որտեղ է գիշերը քնում, իր անձնական գործն է։ Այդ մասին հաշվետու կլինի, երբ ճշտոն զբաղեցնի Արցախում։ Շորջափակման պայմաններում իմ Արցախ գալ գնալը դեղին մամուլի նյութ սարկելը շատ անհետաքրքիր զբաղմունք է։ Լավ է որ Ինքնախոստովանական ծուցմունքներ եք տալիս այնել գրանտակեր Լակոտ Լูกուտների Արցախից վախած փախածների بەرանով դա խոսում է այն մասին թե ինչքան հանցագործություն եք կատարել 20 տարվա մեջ որ պատրաստ եք Արցախի ժողովրդից գողացված փողերով լրատականներ առնել փողեր ու ջանկեր թափել միայն թե բաբայանը չգա Եթե իմ գաղօփարների եւ առաջարկությունների շուրջ բովանդակային քննարկում կարող եք ապատվիրել, անկամ կարող եմ բանավիճել, որբիսի ժողովրդին ցույց տամ, ձեր մտքի դատարկությունը իսկ հայտնասիրություն խաղալով մոլորեցնելն այլևս չի ստացվում, երբ խոսում ե익, թե տարածաշրջանում ամենաուժեղ բանակը մերն է, բայց բյուջեն ուղում ձեր անznական դրպանները, երբ զորահանձե եք կազմակերպում Ոչ թե հայրենասիրությանը հավպետու լինելու, այլ նկարելու համար ժողովուրդը վերշնականապես համոզվել է 2020 թվականին։ Մի անգամ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, Արցախ Հայաստանի հанցագորց խունտան պատրաստ է Արցախը հանձնել Թուրքին, միայն թե Սամվել Բաբայանը չգա իշխանության։ Այո, ես պատասխանատվությամբ յན་թարկելու ձեզ բոլորին մες խոստանում եմ, Բաքվին չեմ հանձնելու Ձեր դատաստանը հայ ժողովուրդն է անելու Արցախում, որտեղ թաղված է Ձեր հанցագորցությունների ֆունդամենտը, գրել է Սամվել Բաբայանը։ Հայկ Մանասյանը Facebook-յան իդեջում գրում է՝ լուրջ ու նույնիսկ իմ կողմից արգված մարտիկ քննարկում են թե որն եղ որ է եղել 44 օրյա պատերազմում մեր 파րտվելու պատճառը։ Նշում են, թվարկում են, բացատրում են՝ դղերք։ Այս դեպքում միայն դղերք։ Դուք ի՞նչ خابար չեք, որ ԱՄՆ-ը, Ֆրանսիա, Ռուսաստան միայն նստած ՀՀ իշխանություններին ասում եւ պահանջում են Ադրբեջանին վերադարձնել Արնովազն 7 շրջան։ Վերադարձնել եւ վերջ։ Թուրքիա-Ադրբեջան բան նրանք մաներ խաղացողներ են։ Դրանց պահանջների մասին դեռ ասում են ռուսաստան ամերիկ ասում եմ ռուսաստան ամերիկայի միացյալ նահանգներ եւ մեկել ֆրանսիան ահա նրանք պահանջում են 7 Շոր շրջանների վերադարձ արդեն 2016 թվականից սկսած ու այդ երряկը 2 տարի ժամանակ տվեցին Կարեն Ղարապետյանին իսկ նրանից հետո 2 տարի ժամանակ տվեցին Նիկոլ Փաշինյանին սերժին կարելի ասել ֆուկեին արել 2016-ից Կարեն Караպետյանը այդ երկու տարին լրանալուն պես պիտի մերժեր միջազգային խաղաղապահներին, ընդուներ ռուս խաղաղապահներին Նիկոլ Փաշինյանը իդենտված երկու տարին լրանալուն պես պիտի մերժեր ռուս խաղաղապահներին, պահանջեր միջազգային խաղաղապահներ։ Սա աղբազարը սա էր հեղափոխությունը նաև սրա համար էր, բայց երկու դեպքում էլ 7 շրջանները պիտի տրվեն, վերադարձվեն, հանձնվեն։ Ըստ ճշտագիր կարող է կընտրել թե ինչպես պիտի կոճվեր այդ 7 շրջան զիջելը յդ ժողովուրդները տրվել էին հանձնվել էին վերադարձվեցին 44-րդ պատերազմի զեվաչափով չեք ուզում հասկանալ խաղաղապահներն էլ ռուսական կողմից եղան քանի որ միջազգային խաղաղապահ հանջելու հորդորով ԱՄՆ-ն ու Ֆրանսիան Նիկոլին քաշին կցացեցին կൂട്ടտվին թրան քանի որ Նիկոլը Զելենսկի չէ ՀՀ-ն էլ Եվրոպայի գրկում Ուկրաինա չէ Ես կան բանա ըղել ինչ հավայ պարտությունից ու դրա պատճառներից է կխոսում։ Լևոնն ասում է, որ ջարդանները սուսուփուս վերադարձրեք խաղաղապահներն էլ, թող լինեն ռուսական։ Կոնֆլիկտի բանալիներն էլ իրենց զերքում են ու մի ամբողջ ճակ փոխanak ծնկաչոկ գնա ու ներողություն խնդրի Լևոն Տերպետրոսյանից փոխanak անմեղ զոհերի արյան պատճառը գտնել իր հաստագլուխ ու ազգային ավանդական բթամտությունում, միհատել կանգնել դեր Լևոնեն հայհոյում ու պարտության պատճառներ, որոնուն պարտությունը ունի պատճառներ, շատ պատճառներ, առնվազն 3 մի 1000 100 պատճառ Արցախում եւ 7 միլիոն պատճառ Սփյուռքում ուզում եք վերածնել բարդության պատճառները սերունդ piti փոխվի սերունդներ։ Ի համախոհներով, որոնց ձերք են գերում ընդհոփ օնլայն ռեժիմով կննարկումների տարբեր հայտարարությունների միջոցով մենք մեր ամենասիրած սաatnova 6 գրասենյակում, որը այն ժամանակ էլ մերից չէ, հիմա էլ մերից չի, ցավոք սրտի։ Ուղղակի հավաքվում են եւ քննարկում են, ուղղակի խոսում են, ուղղակի զրուցում են, ուղղակի ձևակերպում են հարցեր եւ փորձում են գտնել դրանց պատասխանները։ Եվ այնտեղ տասնյակ հարուստ բանավեճեր են տեղի ունեցել մի քանի տարիների ընթացքում ամենատարբեր հարցերի շրջանում ըը ամենա տարբեր հարցերի մասին եւ եթե որևէ մեկ օրինակ ինձ հարցնի որն է շրջադարձային կետը որ պիտի հետագայում հետագայում Կովկասիական պայմանագրի կուսակցությանը պետք է տալ իշխող կամ ավելի ճիշտ է՝ բառն էլ պետք է մեր կառավարող ուժի արկավիճակ ես միանշանակ ասեմ դա 2013-14 թվականին որտեղ գրած այն որոշումներ, որ մենք ընդդիմադիր ավանդական գործունեության շրջագծից պետք է դուրս գանք։ Այսինքն անձորում դա չէր վերաբերվում ուրիշներին, դա վերաբերվում է մեզ։ Այնտեղ հավակված էին մարդիկ, ովքեր ընդդիմադիր քաղաքական գործունեության չնայած երիտասարդ տարիքին, ասենք 15-20 տարվա փորձ ունեին։ Իհարկե ոչ առաջնորդ թող բարքավիճակով որպես մասնակիցներ սուղակի։ Եվ առաջին բանը, որ մենք արեցինք, հետեւյալն էր։ Փորձեցինք վերլուծել, ինչն է պատճառը, որ մենք ունենենք տարբեր ընդդիմություններ, ունենում ենք տարբեր ընդդիմություններ, բայց այդ ընդդիմությունները սկսում են նույն կետից եւ ավարտում են նույն կետում։ Անկախ նրանից, ինչ են ասում, ինչ քաղաքական գաղափար են առաջարկում, ինչ քաղաքական իրադարձությունների ելումով են ակտիվանում։ Եվ մենք փորձեցինք այս բանաձևից, այս բանաձև վերոցելով հասկանալ, որոնք են այդ գործունեության այդ շրջագծի սխալները կամ ոչ թե սխալները, նույնիսկ սխալը բարը, հիմա այս սխալ բարին էլ կանրադառնամ, սխալ կամ ճիշտ բարին էլ կանրադառնամ, որոնք որոնք են, որոնք են, որոնք են այս շրջագծի բնորոշիչները։ Եվ մենք դուրս բերեցինք, դա էլ հեշտ չի, որովհետեւ գիտեք, որ դիագնոստիկան ամենակարևոր բանն է ցանկացած գործում, գնահատումը, իրадրության ճիշտ գնահատումը։ Եվ մենք դուրս բերեցինք որոշակի կետեր եւ սկսեցինք նոր մոտեցումներ մշակել այդ կետերի վերաբերյալ։ Եվ հիշում եմ, մեր արդեն իսկ բյուրոգացող մեր առաջին հայտարարությունների նկատմամբ շատ մեծ քննադատություն կա, հանրային քննադատություն, ընդդիմադիր, հատ ընդդիմադիր հատկապես ընդդիմադիր ուժերի շրջանում։ Որտեղ parzer որ մեզ անցանում էին ես ինքս էլ բոլորն էլ մեր հենց ա, առաջին խմբի ժողովրդից ակտիվ էին մարտիկային, որ 96 թվին ընտրությունների կեղտաման դեմ պայքարն հա� են 96 թվից մասնակից են եղել, այսինքն դուք կարող եք պատկերացնել թե ժողովթավարության այդ ձգտումը ինչքան խորն էր եւ спаսումները նայեւ մեզնից նրանց ովքեր մեզ ճանաչում էին